Ես ոչ մի անգամ չեմ համաձայնվել այն մարդկանց հետ, որոնք համարում են, որ եկեղեցի կառուցելու ժամանակ չի, թանգարան կառուցելու ժամանակ չի։ Մեր նախնիները կառուցել են ոչ ավելի լավ ժամանակներում այդ հզոր ճարտարապետական կոթողները, որոնք վկան են մեր պատմության, մեր ժողովրդի եւ ամենահզոր վկաներն են աշխարհով սփռված։ Որովհետեւ այդ հնարավորությունը կա, դա ինձ համար չի, ես սեփականություն չունեմ։ Իմ սեփականությունը մի հատ բնակարան է, վերջ։ Ու չեմ էլ ուզում ունենամ, որտեղ ամբողջ Հայաստանը իմ սեփականությունն է։ Ինչպես եւ այս հոյակապ կոթողն էլ է իմ սեփականություն, ինչպես ձերը եւ ամբողջ ժողովրդինը։ Ինչ ասել սեփականություն։ Ես ուզում եմ համագործակցել Սփյուռքի հետ, ոչ թե ողորմություն ուզեմ։ Եղբայր, ով մեղավոր է այդ մարդ, որ Նյու Յորքում ապրում, պետք է մեզ տուրք տան պայման։ Դա ինչ բան է։ Ուրիշ հարց, այն երկրները, որտեղ ապրում են մեր հայրենակիցները, նրանց միջոցով մենք պետք է կապվենք այդ երկրների գործարար այդ մարդկանց հետ, կապվենք հիմնարկությունների հետ, այսինքն իրանք պետք է նպաստեն այդ բանին, ոչ թե անընդհատ գնանք ողորմություն ուզենք Սփյուռքին, ասենք այսքան պիտի փող տաք։ Դա ճիշտ բան չի, հասկանում եք։